թողած Կարսում, գետի ափին, տունս շինած անտաշ քարով։ Կարսը թողած, Կարսի այգին ու հայրենի երկինքը մով։ Եվ Կարինե Քոթանջյանին անգամ չասած մնաս բարով, անց եմ կենում հիմա օտար քաղաքների ճանապարհով։ Անց եմ կենում, շուրջս մարդիկ, շուրջս դեմքեր հազար-հազար, շուրջս աշխարհն է աղմկում, մարդկային կյանքն անհավասար։ Եվ ով կասի, ինչու ես դու, և ով կասի, թե ուր հասար։ Դեմքերը, ախ, բութ են այնպես, կարծես շինված են տապարով։ Գորշ, տաղտկալի ու խելագար երգ է կարծես այս կյանքը մի, ինչ-որ մեկի սրտում բացված վերք է կարծես այս կյանքը մի։ Եվ ում համար, էլ ում համար կարոտակեզ երգեհի մի սիրտս, լցված տարիների սեղմ արճիճով ու կապարով։ Բայց շուրջս, թող որքան կուզե աշխարհը այս խնդա, ցնդի, ես հաշմանդամ ու խելագար ու հավիտյան վտարանդի դեպի երկինք պիտի գնամ, դեպի եզերքը ամեն տի, իմ բարձր, հին ու աստղային երազների ճանապարհով։ Ու էլ ամեն մեղքի համար սիրտս հիմա ունի ներում, պիտի անդարձ ես հեռանամ, պիտի գնամ, աչքս է հեռուն, թե Կարինե Քոթանջյանին տեսնեք Կարսի փողոցներում, ասեք նրան, Չարենցն ասավ. «Մնաս բարով, մնաս բարով»։